Մայրաթուր Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանի ուսումնական տարին բացվեց սեպտեմբերի 10-ին, հանդիսությունը նախագահում էր ամենայն հայոց հայրապետը։ Հնչեց տերունական աղոթքը, որին հաջորդեց օրհնության կարգը։ Ավանդույթ դարձած արարողությունը շարունակվեց ճեմարանի երգչախմբի կատարումներով։ Նախ հնչեցին Հայաստանի Հանրապետության և Գևորգյան հոգևոր ճեմարանի օրհներգները, ապա Կոմիտասի Մանսուրյանի ստեղծագործությունները։ Տեսուչ Գարեգին Վարդապետ Համբարձումյանը ամփոփելով նախորդ տարվա ձեռքբերումները կարևորեց հատկապես անցումը երկաստիճան կրթական համակարգից երաստիճանի։ Սա ենթադրում է, որ հաջորդ ուսումնական տարում ճեմարանի այն ուսանողները, որոնք լավագույն արդյունք են արձանագրել մագիստրատուրայում, հնարավորություն կունենան ուսումը շարունակել Գևորգյան ճեմարանում 4 գիտական ուղություններով և ստանալ աստվածաբանության թեկնածուի աստիճան։ Ճեմարանը այս տարի պետք է շարունակի իր առաքելությունը, որը ջամբել այն գիտելիքները, որոնք ուսանողի մեջ կառաջացնեն սեր իր եկեղեցու, իր հավատքի և նաև գիտական պրպտումների հանդեպ։ Ճեմարան ուսումնական տարին սկսում է գիտական նոր ձեռքբերումների ակնկալիքով։ Այս տարի նախատեսվում են մի շարք գիտաժողովներ աստվածաբանության, Սուրբ Գրքի պատմության թեմաներով։ Կանցկացվի նաև Ոսկան Երևանցու տպագիր աստվածաշնչի 350-ամյակին նվիրված միջազգային աստվածաշնչագիտական գիտաժողով։ Առաջիկայում Գևորգյան հոգևոր ճեմարանը և Մոսկվայի հոգևոր ակադեմիան համատեղ հոդվածների ժողովածու կկազմեն։ Այս տարի ևս ճեմարան դասախոսելու կհրավիրվեն մեծանուն գիտնականներ արտերկրից և Հայաստանից։ Տարվա ռիթմն արդեն զգում են աստվածաբանական համալսարան ընդամենը մի քանի օր առաջ ոտք դրած առաջին կուրսի ուսանողները։ Գևորգյան ճեմարանից համար այն լուսավոր կաճառն է, այն դպրոցը, որտեղ ոչ միայն կերտվում է մարդկային միտքը, այլ դու դառնում ես քո ազգայինի կրողը։ Նրանք 14-ն են Հանրապետության տարբեր մարզերից՝ Վանաձորից, Գյումրիից, Երևանից, նաև Աբխազիայից։ Երիտասարդներից շատերը ճեմարան ընդունվելու որոշումը կայացրել են իրենց համայնքի եկեղեցիներում դպրի կամ փոքրիկ այլ ծառայություններ բերելուց հետո։ Դպրի ծառայելով հասկացա, որ պիտի լինես խոնար, ընկերասեր և ամեն հարցում պետք է պատրաստական լինես, որպեսզի բոլորին օգնես։ Ինձ թվում է, որ ես կկարողանամ օգուտ տալ, ամեն դեպքում ես դա երազում եմ և ցանկանում եմ, նպատակ ունեմ։ Ընդհանուր առմամբ Գևորգյան հոգևոր ճեմարանում այժմ սովորում է 100 ուսանող։ Այսօր նրանք հաստատեցին ճեմարանական ուղին շարունակելու վճռականությունն ու ստացան վեհապար հայրապետի օրհնությունը։ Նոր ուսումնական տարվա արդիվ վեհապարն իր բարեմաղթանքն ու շնորհավորանքը փոխանցեց Մայրաթորի միաբանությանը, Գևորգյան հոգևոր ճեմարանի պաշտոնեությանը, դասախոսական կազմին և սաներին, ընդգծելով, որ առանձնակի ուրախությամբ, լավատեսությամբ մուտք է գործում ճեմարան, հուսալով, որ տարին ուսումնական հաստատության կյանքում կլինի բարեբեր և արդյունավետ։ Որպեսզի մեր ակնկալությունները իրականություն դառնան և հաջողություններն ու ձեռքբերումները ուղեկից լինեն կրթական մեր հաստատություններին, մեր եկեղեցուն և մեր եկեղեցու առաքելությունը։ Գևորգյան հոգևոր ճեմարանը պատրաստելու է հոգևորականներ, որոնք ասպարեզ են դուրս գալու Քրիստոսի լույսով զինված և հայրենիքի սիրով պարուրված։ Հայոց հայրապետի այս տեսլականը հնչեց Մայրաթորի հոգևոր կրթական բոլոր հաստատություններին ուղված մաղթանքում։ Անահիտ Դարփինյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։